Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։Արմավիրի մարզի նոր արտագերս գյուղում բոլորն են ճանաչում 55-ամյա Վարդանին ու իր ընտանիքին։ Լավ, լավ, իա, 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 հալո։ Վարդանի ընտանիքում իրավիճակը այսպիսին է 2011 թվականից ի վեր, երբ Գեղարքունիքի մարզից Քրիստինեին հարս բերեց իրենց տուն։ Արինես, Քրիստին, Քրիստին, Արինես։ Վարդանի նպատակը մեկն է, որ կինն առողջանա ու տեր կանգնի իրենց երեք երեխաներին, սակայն դա դեռ նրանց անել չի հաջողվում։ Երեխեքի գլխին ելնի, երեխեքը առանց մաման չմեծանան, դժվար է։ Անկանոն ու անհավասարակշիռ երկու կանանց, հենց այդ կանանց հոգատարության տակ մնացած երեք անչափահաս երեխաների ու տան ղեկը կորցրած Վարդանի պատմությունը երկրի թիվ 1 թոք շոուի ուշադրության կենտրոնում, անկառավարելի կիսաբաց լուսամուտներից ներս։ Դաշտին թևին փոքր երեխա ունեցա, այդ վաստանից սրվեց Քրիստինեի վիճակը, շատ վատ վիճակ է, ակուշկե քջարդումա, բոլորը ինչ կա չկա, երեխաներին չի նայեմ, ծեծումա, մի քան անգամ դիմել եմ, որ տանենք հիվանդանոց, երեխան փոքր կուրսքը ուտեմ, չեն կարող, մենակ պահենք։ Հիմա ինչով է պայմանավորված այն, որ դուք ասում եք երրորդ երեխայից հետո է իրավիճակը սրվել, Վարդան։ Երկրորդ երեխայի վախտը կար մոտը, բայց մի քիչ քիչ էր, երրորդը որ բերեց, բավսե վատացավ, շատ վատադրությունը անտաղ… Վարդան ջան, դուք ասում եք կար մոտը, ինչ կար։ Ինչ-որ տարօրինակ բաներ զգում եմ ես, բայց այն վաղ խելոք էր ինքը։ Բայց որ նկատել եք այդ տարօրինակությունները, հաջորդ հղիությանը պատրաստվելուց առաջ չէիք մտածում, որ պետք է լուրջ անպայման, պետք է հետազոտվի, բժշկի միջամտություն լինի, ո՞նց էիք հա տենց ռիսկ անում, տենց հաջորդ հղիությանը պատրաստվում։ Բժիշկը խորհուրդ տվեց, որ երրորդ երեխան չունենաք։ Ճիշտ է ասել։ Ես աղջիկան հասկանալով երեխան ելել էր 8-ամսական, որ ասում է երեխայով եմ, այտենց էլ ես երրորդ երեխան։ Մինչև 8-րդ ամիսը հղիության չեք նկատել, որ ձեր կինը երեխա է սպասում։ Աստված է իրան ծեծը, ես չեմ ծեծը։ Վայ մարդը, բայց ծեծը։ Մամա դեպա մահացին։ Դա չի, տարիքին է։ Հե՞։ Տարիքին է։ Ո՞նց տարիքին է։ Ես քեզ 7 տարի առաջ առել եմ, քո մերը չկար։ Դե հիմա ապրում եմ մերը դկա։ Որ ինչ է եղել մորը։ Մերը ինչ է եղել։ Մերը մերել է ես իմ քանի տարի առաջ։ Թե դու 10 տարեկան ես էլ ես իմ քանի տարեկան ես էլ։ Օրինակ մկա սերմա, սերմի գործա չի, լոբիա քավակին, պոպոկը քավակին։ Չամպոտո։ Պոպոկը չի հասել, դու պոպոկ ո՞նց ես հավաքում։ Լոբել բաղջը չունես, լոբի որ ձեզ ես հավաքում։ Պետությունը պիտի ուշադրություն դարձնի, ինչ է կատարվում։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ տեղափոխվել այս ընտանիքի բնակավայր, պարոն Վարդան, դուք մեզ տեղում ցույց եք տալիս, թե ինչ է կատարվում տանը, ինչ հետևանքներ է դա ունենում կենցաղային պայմանների եւ ընդհանուր իրավիճակի մտնոլորտի առումով։ Տրիմոն տվելա, ուրակով տվել, սաղ փխլե թապելա, ճարթելա, փշելա, դարագ մարակ, սաղ պոկըմ թապմա, շուշեքը ճարթմա, ես սենյակի շուշեն ճարթելա, անդես շուշեքը ճարթմա, ես դրները սաղ ճարթմա, ինքը ճարթելու հետ մեկի սեր ունելի ճարթմա ինքը, ես կողմա շտեպցելների մեջ շտեպցելու քաշմ հանմա, բռնել եմ հենա շտեպցելները բանում մխելում, որ երեխեքին տոկը չտա, ձերը մցնում հենա շտեպցելը մցնում, ձերը մցնում հանում բուկում, կարդոն եմ խփել, որ երեխեք ձերը չմտնի տոկը տա, կարաղատները ճարթում է, հովարիկը նորմալ աշխատում էր, վիլկեքը քաշը պոկե գցել, վիլկեն բռնում կդրում քաշում սենց պոկում գցում է, շորերը չի դասավորում, երեխեքի շորերը հացին տիրություն չի անում, հացը ոնց կա շպրտում ասենց գցում, դիվանին ջարդել ալեմ, որ մանակ ալեմ, ջարդել փշել, ես երեխեքի հետ իրեքոս դե քնեմ ենք, ջարդել փշրի ասենց ավիլ է կերել, ես եմ երկու տղուս հետ ստեն քնեմ, ինք են սենյակն ա քնեմ։ Բան եղավ, էդի շուր եկավ, էդի շուր եկավ։ Բան ինչ է։ Էդ ոնց ասում գալու, որ էդ եկա բան։
Վարդանի եւ Քրիստինեի ո՞ր երրորդ ամուսնությունն է սա։ Երրորդը, հա, երրորդ, ես չեմ հարցրել։ Այսինքն Քրիստինեն մինչեւ Վարդանը եւս երկու անհաջող փորձ ունեցել։ Գյուղի մեջ թող լսեն, գյուղի մեջ տվել եմ այն ժամանակն այն տուն ամենահարուստ, ամենալավ։ Բայց տեսօր շատ են երեխուս տանջում, իմ մեղքն է տերնամինակ։ Երեխուս հետ բերեցի։ Ինչ էին անում, որ տանջում էին։ Բուղական միջավայրա, կարտոշկից բռնելում էին։ Լավ, երկրորդ ամուսնությունը ինչ էր։ Էլիկը տանկները էին։ Երեխա ճղավ բերեցի։ 5 4 տարի մնաց այդտեղ, էլի հարբեցող մարդը երեխա ճղավ բերեցի։ Իսկ ո՞նց է ստացվում, որ բոլորը խմող են եղել, է։ Հա, ինչ անեմ, ինձ բախնել են իմ աղջիկը հետ։ Իսկ այդ հարբեցող մարդը էլի ծեծում էր բարբերաբար։ Հա, հա, ծեծում էր։ Եվ այդ ծեծերից հետո նկատեցիք տարօրինակը։ Չէ, ես նկատելի իմ ամուդը, ոչ մի բան։ Բացարձակ։ Նկատելիք միայն երբ Վարդանի հետ ամուսնացավ այդ ժամանակ։ Հարգելի փորձագետներ, բայց ո՞նց պետք է այս մարդը, որ գյուղական կյանքով է ապրում, իր դարդ ու ցավը լրիվ ուրիշ բաների մեջ է, մասնագիտական ինչ-որ նրբություններ զգա, որ առողջական հոգեկան մարդի մեջ ո՞նց կարա չնկատի։ Ոչ ադեկվատ պահվածք է դրսևորվում։ Պարոն Շահրամանյան, ձեզ համար գուցե որպես բժշկի դա ակներև առողջական խնդիրներ են հոգեկան, ընդ այնտեղ ոչ մի պահվածքի խնդիր էլ չկա, պարզապես աղջիկ է, ինչ-որ կերպ է։ Ինքն ուրեմն կարողա թույլ է։ Գուցե սրվել է դրա համար է նկատել։ Տեսելուց հետո, այտենց է, ես իմ ալենի։ Իրան ես բաց չեմ ասում։ Բայց իր մոտն էլ թերություն կա, իր մեղքը ինք ունի, Քրիստինան իր մեղք, տատի Գրետան էլ իր մեղքն ունի։ Ես սաղանես։ Վարդանի մեղքը ո՞րն է առողջության հետ կապված։ Վարդանը լավ տղա է, վերջի ռուբաշկեն ուզես քանակատա։ Սոված քորին քանակատա։ Բայց չի մտածում վաղին չենելու։ Թող մի քիչ մտածա վաղվա մասին։ Ոչ մի բան չէ կարա 77 տարեկան կլինի 80 տարեկան կլինի Վարդա ես ինչ եմ ինտելիգենտ ես արում օրին ելի եկել այն թուր լուսամուտ խրիճացի ընդը քեքով ասի լավ հա դա դե ասում եմ լավ չկարա բրի ես սրան չեմ եղել ելի օվանս քեքով ասի եթե լավ դուրը չի թողում բաց հգնի մայ մեդալից ինչ ասես ասմանձի չի թողում տանն է չստանվեն դա ճախը խորտ արանձի Ամբոշ մարմինը խնդրի չի ենթարկում։ Երկաթով դու գող ես։ Դա վայ մա։ Դու քտղի հետն ես։ Այդտեղ բան լսացել ես։ Մարդունի։ Իա։ Դու կոդով ու ցանկանում։ Հայ մի։ Դու շնգազի մե։ Իմ երեխի պատվի հետ ես հախում։ Լավ, լավ, իա, իա, իա։ Իա։ Ո՞վ։ Հալո։ Հայ մի։ Լավ, հանգ։ Իա։ Աշխուն, դու կնա։ Իս լովա։ Որնա։ Արա դու կնարա հիմա ու։ Արա բերի բայի, բայի, պատրի հետ էլ հաղա։ Արա կնարա։ Սաղ դի տանեմ հոգեկան հիվանդանոց։ Քելեք։ Քեզը կտանեն հոգեկան հիվանդանոց։ Մաթի, գլուխս կճացես։ Ու գլուխը կուտես։ Դուք համարում եք, որ ձեր աղջիկը ունի խնդիր եւ կարիք ունի բուժման։ Դո գիտամ եդի դոկտոր ջան։ Ներսիսյան ջան, չկարամ, ես չկարամ, տղես եսօր միամիս է եկա Ռուսաստանից, գնաց բանակից, գնաց Ռուսաստան։ Ուրեմն ժողովուրդ մի օպե, սպասեք բոլորը, այսպեսի բան։ Դոկտորին կխնդրիմ, ձեզ կխնդրիմ որ երկուսին էլ բուժեք։ Օկե բանով ձևով ընդանալ։ Արգելիներս, ստեղ։ Լավ, պարոն Լովա, եկեք լսենք մասնակիցների։ Ոչ խնդիր կա, ես էսա շատ շատ մանրամասն կասեմ։ Նույնիսկ այն դեպքում, երբ որ շտապօգությունը գալիս է, այս մարդիկ դուրս խնդրի առաջ, որտեղ շտապօգություն չի տանում այդ մարդկանց, մինչև իրանք չստորագրեն, մեկ իրանց կամքը չլինի։ Հիմա ես հերթով ասում եմ, խնդրում եմ բոլոր ով այն ընտանիքները, որոնք այս բանի մեջ գտնվում են, նաև պարոն Գալիկյանը իրավական կողմը հետո կասի։ Ուրեմն տեսեք ինչ եք անում։ Դիմում եք եւ բուժ հաստատություն, եւ ոստիկանություն։ Լավ, որովհետեւ հարկադիր բուժելու համար իրանց ոչ մեկ չի տանելու զորով բուժելու, հիշեք, ինչքան է զանգի շտապօգություն, շտապօգություն գալու է կանգնի ու ոչ մի բան չանի, եթե մարդը իր կամքով չի ուզում։ Ինքը պարադոքս է թվում, եղել էր եկելա ոստիկանը, ոստիկանն էլ գալիս է, բայց պետք է սպասեք, ցավոք սրտի այդպես է, միգուցե ծաղելի է հանչում, բայց պետք է սպասեն այնքան, մինչև մարդը կատարի հանցանք, դրա համար էլ պարոն Գալիկյանը ավելի լավ կասի, որ նոր ըստ դրա բերման ենթարկեն։
Այսինքն պարոն Գալիկյան, այսինքն ոստիկանությունը պիտի ներկա լինի այն իրավիճակին, որի մասին քիչ առաջ խոսվում է։ Մի քիչ ավելի բարդացված ասվեց, այսօր մարդը իրենից պետք է ներկայացնի լուրջ վտանգ, որպեսզի իրան կարողանան տանեն հարկադիր բուժման, այսինքն ուղղակի այս տեսանյութերը դա ապացուցող է, դալերի պարոն Վարդանի ասացները ինքնին արդեն վտանգ պարունակում է։ Մամա, մա ասում ենք տատին, որ մաման մեզ չի թողնում կա, տատին արձեք, մամա էլ ասում է, հիչ է թողնում, եղեքը թողնում կա, մաման ծեցում է տատին, մենք տատի հետ խոսում ենք, ինքը մեզ ծեցում է, չի ուզում, որ տատի հետ խոսանք, պապան մամային ախապում, մամա եթե մի չանգերը մամանը, ասպես հա-հա, ծիծաղմաններ չգիրեմ, ոնց են, ծիծաղմաններ են ես բորում, այն աղզում է, հետո խապում է իրան, քարո խապում է, չի կպնում մամային ածացում, տատին, հետո մենք մամային տատիտան գզում է, գզում է, հետո մենք խապում է, սաղորը, մաման սուսեքը ջարդում է դրմիրը, բան, ինչ ասը ջարդմա, այն բանը, սև լիզները, այն, ինչ ասը ջարդմա, չեն գուզում, որ մաման մեզ խպի, չեն գուզում տատի վրա հարցպի, չեն գուզում հզա, չեն գուզում բորա, չեն գուզում պապան հետևի ձնգին իրա, չեն գուզում տունը չվտա, չեն գուզում, որ տունը այսպես կեղտոտ մնա։ Ու ինձանից ձեզ մի բանի խորուրդ, այն ինչը, որ ձեզ ասում ենք, ասում ենք ձեզ համար, փոխարենը իրար մեղադրելով և մեկը մյուսի վրա գցելով, թե ով ավելի մեծ պատասխանատվություն ունի այդ աղջկան բուժումը կազմակերպելու, ստանձնելու պարտավորություն և տանելու բուժման, եկեք դառնանք մի բռունցք բոլորս իրար հետ միասին, մենք հետ ձեր կողքը կանգնենք ձեզ հետ միասին, հարցը լուծեք, մեղք են երեխանները։ Այսօր այսքանը, եթե դուք էլ ընտանիքին աջակցելու հնարավորություն ու ցանկություն ունեք, այցելեք մեր պաշտոնական կայք կամ զանգարեք խմբագրություն 06050 33 17 Հայաստան 818-590-4050 Միացյալ Նահանգներ։ Այսպիսին էր կյանքը կիսաբաց լուսամուտներից, ներս այսօր կհանդիպենք, ցտեսություն։